Արցախից ոչ մի բան չունեցող, Երևանում բնակարան չունեցող Ռոբերտ Քոչարյանը նախագահության 10 տարիներից հետո իր որդիների, իր ընտանիքի անդամների անունով ունի անթիվ անհամար անշարժ գույք։ Այսինքն մենք ունենք երկու որոշում՝ Իլհամ Ալիևի բանակ ստեղծելու, հաղթող բանակ ստեղծելու որոշումը, եւ մենք ունենք Ռոբերտ Քոչարյանի կողմից իր անձնական գույքը բազմապատկելու, ոչ թե եռապատկելու, ինչպես Ալիևն է եռապատկել իր բյուջեն մեր ռազմական բյուջեն մեր բյուջեի նկատմամբ, այլ ինքը հարյուրապատիկ, հազարապատիկ բազմապատկել է այն գույքը, որը հիմա արձանագրված է, եւ ինքը խնդալով նույնիսկ ուղիղ չի էլ պատասխանում լրագրողը իրան հարց է տալիս, բայց դուք 45 միլիարդի գույք ունեք, ինքը նույնիսկ չի էլ ուզում ոչ հերքի, ոչ կարող է հերքել, ոչ էլ կարող է հայտարարել, որ ավելի շատ է իր անձնական այդ, եւ իր անձնական գույքի, իր անձնական հարստության չափը նույնիսկ հանրությանը չի ասում։